Մարալիկից ընդդատան 13 աշխատակիցները 7 ամիս աշխատել են առանց վարձատրության, կուտակվել է 12 միլիոն դրամ չվճարված աշխատավարձ։ 17 գյուղ սպասարկող ծննդատունը չի լուծարվել, բայց չի էլ ֆինանսավորվել։ Պետ պատվեր տան, չտան, մաշտ ինչով է մեղավոր, 24 ժամ եկել աշխատանքի, ինքը պետք է աշխատանք ստանա։ Հնարավոր է, առանց այն 7 ամիս մաշտը չի ստացա աշխատավարձ, ոչ մեկին չի հետաքրքրում այդ մաշտու ապրելը։ Եթե հայտը մերժվում է, նաև չի ֆինանսավորվում։ Իսկ ինչպես հայտնի է, ծննդաբերության բաժանմունքը աշխատում է յուրաքանչյուր ծննդի համար ֆինանսավորմամբ։ Մի ծննդը պետության կողմից ֆինանսավորվում է 140 000 դրամ, որից ըստ նախարարի հրամանի չափորոշիչի 100 000-ն է գնում աշխատավարձի ֆոնդ։ Հիմի այս պայմաններում մենք չունենք աշխատողների ազատման հրաման տարբեր պատճառներով, այսինքն իրավական հիմքը չկա, որի հետևանքով մենք չենք կարող աշխատակիցներին ասել ազատված եք, թե ազատված չեք։ Հաստատության տնօրենի պաշտոնակատարի խոսքով 2019-ին նախարարությունը որոշել է փակել ծննդաբերական բաժանմունքը, սակայն բողոքի ակցիաներից հետո առաջարկել է վերազինել մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքը, դրանից հետո էլ բաժանմունքին կարգ չի շնորվել, բայց նաև չի եղել փակելու մասին կառավարության որոշում։ Մեր համար ժամանակը շատ թանկ է, որովհետև օր-օրի մեր ֆինանսական բեռը մեծանում է։ Մենք խնդրում ենք որոշակիություն։ Խնդրում ենք, որ գան ուսումնասիրեն, կատարեն ուսումնասիրություն, տան հնարավորություն աշխատելու չեն տալիս, տան կառավարության որոշում, մենք հստակ իմանանք մեր անելիքի մասին, ինչքան կարելի է անորոշության մեջ մնալ։ Բուժաշխատողները ստեղծված իրավիճակը քննարկեցին նաև մարզպետարանում։ Անուշով Սեփյանը ներկայացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին ուղված իր նամակի պատասխանը։ Ուսումնասիրության արդյունքների վերլուծությունը ցույց է տվել, որ Մարալիկի առողջության կենտրոն փակ բաժնետիրական ընկերության մանկաբարձական ծառայությունները բազմաթիվ չափանիշներով չեն համապատասխանում մանկաբարձական բուժօգնության նվազագույն առաջին մակարդակի պահանջներին։ Միաժամանակ Մարալիկի տարածքի բնակցությունը մանկաբարձական ծառայությունների համար կարող է դիմել Ախուրյանի մոր և մանկան առողջության կենտրոն, հիմնադրամ, Գյումրու ծննդատուն, հեռավորությունները նշված են, որում Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոց։ Շիրակի փոխմարզպետ Վարդան Գրիգորյանի խոսքով մարզպետարանն ամեն ինչ անում է, որ աշխատատեղ չփակվի, սպասում են առողջապահության նախարարության պատասխանին։ Մենք ենթադրում ենք, որ արդեն պատրաստ է հաստատությունը բոլոր նորմատիվներին համապատասխան աշխատելու։ Իհարկե, ես իրավիճակին մի փոքր խանգարում եմ, ու մի փոքր չէ բավականին շատ համավարակի հետ կապված իրավիճակը, և մենք պետք է մի փոքր համբերատար լինենք, մի փոքր էլ սպասենք։ Փոխմարզպետը հայտնեց, որ եթե բուժհաստատությունը չկարողացավ կարգավորել խնդիրը, ապա արդեն կառավարությունը պետք է որոշի, թե ինչպես լուծել կուտակված պարտքի խնդիրը։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։